Չի քաղաքի ծեր։ 1000 էթի ծայր։ Հետաքրքիր գիտեք ինչ է դերեր, երբ որ եթե սխալվում եմ, միգուցե սխալվեմ, բայց կարծում եմ որ ոչ։ Օրինակ Վերջին Մաթեոսի ավետարանը երկու տեղ կա, որ քաղաքը ալեխ, ասենք խրովքի մեջ է, կամ դրական կամ բացասական, որովհետև այստեղ էլ դժվար է հասկանալ դրական էր խրովքը թե բացասական, որտեղ շատերը դրական ընդունեցին, շատերն էլ բացասական, ոնց որ փարիսեցիները եւ իրենց կողմնակիցները մեկը Քրիստոսի ծննդյան ավետիսն երբ որ մոգերը եկան եւ ասեցին ծնվեց նոր արքա, Բեթխեհեմ քաղաքը որտեղ է։ Այո, ժամանակի թագավորը վրդովվեց։ Եվ ասում է հետաքրքիր է որ քաղաքը վրդովվեց։ Քաղաք ամբողջության մեջ, այսինքն ժողովրդի մեջ իրարանցում անցավ։ Փոխանակ ուրախանային ավելի հակառակ էֆեկտ եղավ, որովհետև արքան է, նույն արքայի գաղափարն էր եւ հիմա այդ արքան արդեն 33 տարիներ հետո մուտք է գործում արդեն իր տեղը գravel-ու իբրև Երուսաղեմի Տեր եւ Տիրական եւ հետագայում արդեն երկնային Երուսաղեմի Տեր ու Տիրակալ նորից քաղաքը դղրդում է։ Բայց կարծում եմ շատերի մոտ նորից վատառումով, որովհետեւ ի վերջո եթե ամբողջությամբ քաղաքը վերափոխվեր, չպիտի խաչեն եւ դրա համար է որ Քրիստոս ողբաց Ղուկասի մեջ, եթե չեմ սխալվում, ողբաց քաղաքի վրա Երուսաղեմ, Երուսաղեմ, եթե իմանայր ժամը եւ ասում է մանուկներից սպանելու են քարը քարի չի վրա չի մնալու, ինչու, որովհետեւ չհասկացար քո այցելության ժամանակը եւ բացի դրանից էլ այդ գործոնը եղավ, երբ որ ինքը ամբողջ պատճառականների կամ ասում նմայափողների սեղանները շուրջ տվեց եւ ասաց այս տունը իմ հորս տուն նաղոտքի տունը, ոչ թե վաճառականության տունը, դա էլ վրդովեցրեց անշուշտ ժողովրդին, որոնք տաճարի մեջ արևտուր էին անում փաստորեն, ոչ հարեն ծախում, չգիտեմ, դրամ էին փոխում, հազարին բաներ էին անում եւ Քրիստոս տեսավ, վրդովեց, խարազան առավ ու բոլորին դուրս վրընդեց եւ դա էլ վրդովեցրեց, ոչ միայն ասենք ճիշտ էս, որ նաեւ բացասական առումով ընդունվեց իր մուտքը, այո, աղմուկով աղագով էր, բայց այդ աղմուկ աղագը կեսը գուցե բացասական էր, կեսը դրական, այդ դրականն էլ ազդեցության տակ էր, կարծես թե այդ առաքյալների եւ Հիսուսի այդ տեսակ մուտքը բոլորին մի տեսակ ցնցեց եւ աղագեցին։ Գիտեք, հետաքրի է, քանի որ մի քիչ առաջ անցանք դեպի տաճարի որ կամ մաքրագործման պարագան, ես իմ մոտ իբրև մեկը որ ընթերցում է, շատ հետաքրքիր մի նյութ ընթերցեցի կամ հասկացա, որ ճիշտ է, մի պահին շատ զայրացել է եւ խարազանով, ինչպես որ ասացիք, դուրս վռնդեց, բայց մյուս պահին ասում է նույն տաճարի մեջի կաղերին, կույրերին, անդամալույսներին բժշկեց։ Շատ հաճախ, երբ որ մենք զայրանում ենք եւ զայրագին եւ շատ շատերին գիտեմ, որ երբ որ արդեն իրապես զայրացած ես, այլ աչքիդ լավն ու վատը չի երևում, նույնիսկ քո հարազատները պայտակ չեն երևում, այսինքն նույնիսկ վիրավերում ես առանց հասկանալու։ Շատ անգամ ասում ես աչքիս մի երևացեք, չէ՞։ Այո, եւ հետաքրքիր է որ Քրիստոսի այդ բարերը բարկացեք, բայց մի մեղանչեք, որ ինքը պատվիրեց մեզ, նույնը այստեղ է։ Պահիտակ բարկությունը, այո, այնքան որ դուրս է բոլորին վտարում, միևնույն ժամանակ նրան, ով որ կարիք ունի նույն տեղում, կարծես նորից հեզաբար, խոնարհաբար բուժում է։ Եվ սա նաեւ մեզ է օրինակ, որ այդ բարկությունը, որ ասում եք աչքիս չերևաս, առի չհանդիսանային լավերին էլ, թասը չորե ժողովրդի ասած չվառենք։ Եվ ամեն մի օրինակ կարևոր է։ Համար Քրիստոս ասում է, բանի մեջ բարգացեք, բայց մի մեղանչեք։ Այո։ Այսինքն այդ բարգության պահին ձեզ կարողացեք զսպել, կարողanak սառը դատեք ի վերջո։ Բարգությունը եթե մահացում մեղքերից մեկն է։ Եվ որ բարգացած ժամանակ կարող ես սխալ բաներ անել, ես մարդ սփանել, բայց դու զղջաս, բայց արդեն ուշ լինի։ Դրա համար շատ կարևոր է, չնայած ինքը ասացի բարգացավ խարազանով, որտե բարի գործ արեց ինքը Աստծուն միայն աղոթելու համար, վաճառականության բիզնեսի համար, ինչպես ասում են։ Եվ նրանք այդ վաճառականության էին վերածել։ Ինքը ուզեց որպեսզի վերականգնի իր աղոթքի տան իմաստը, բովանդակությունը, եւ դրա համար վերցեց խարազանը, ոդ բոլորին դուրս շպրտեց, շուրտ տվեց սեղանները։ Կողքից մեկը եթե նայեր, կասել է ես խոնար մարդն եմ, որ նորս մտավ Երուսաղեմ։ Ես ինչի անում։ Բայց հաջորդ շրջանում խոնարությունը ցուցաբերեց։ Ցուցվեց, որտեղ բարի գործ արեց, բժշկեց բոլորին նրանք, որոնք կարիք ունեին այդ բուժման։ Դերեր, մի բան, գիտեմ, որ ժամանակը խսուղ է, բայց այստեղ կարևոր երկու բաների մասին չխոսեցինք, նայեմ, որ մանուկների բերանով օրնվեց։ Այո, երբ որ ժողովուրդը կանեց երկելը, մի բա այդ պահին մանուկները սկսեցին բարձրացան երկել այդ երկերը, իրեն փարաբանելու այդ երկերը։ Այսինքն մանուկները այդ անմեղ կարները, ինչպես ասում որ Քրիստոս ասաց ինձ մոտ բերեք, դա կարևոր է Աստծո արքայության մեջ նրանք տեղ ունեն, զգացին որ վերջի վերջո իրենք էլ պետք է մասնակից դառնան այս օրհնությանը, եւ սկսեցին երկել։
Դեր ուղակի այդ բարերը կարդամ, որ ասում է օրնություն Դավթի որդուն, օրնյալ է նա, որ գալիս է տիրոջ անունով, օրնություն բարձունքներում, այստեղ թակավոր բարը չի գործածվում, բայց ասենք մյուս բոլոր վայրերում կամ օրինակ Ղուկասում ասում է օրնյալ է այդ թակավորը, որ գալիս է տիրոջ անունով, թակավոր բարը։ Խաղաղություն երկնքում եւ փառք բարձունքներում։ Մանուկը գիտակից չի եւ հետագա ասում է նույնիսկ մանկահասակ, այսինքն դեռ նորածին մանուկների վերամ, չէ՞ որ Քրիստոսին երբ որ փարիսեցիները ասեցին, ինչի՞ չես լրացնում, ասես դուք չեք լսե, որ եւ մարգարեությունը մեջբերեց, որ ոչ միայն մանուկները, այլ նաեւ մանկահասակները կարան, կամ մեկ ուրիշ ավետարանում ասես քարեր անգամ կաղաղակեն։ Ես ուղղակի այս երկուսի համադրումը անելով հետեւյալն եմ բերում։ Մանուկը պիտի հասկանա, որ սա թագավորն է, կամ մանկա արդեն նորածինը չպիտի հասկանար։ Այստեղ ուրիշտեղ եմ ուզում խոսքս մի քիչ տանեմ, բայց մանուկը թագավոր ընդունեց Քրիստոսին, բառացի թագավոր, եւ շատ հաճախ դուք շեշտեցիք, որ մանկան մաքրությունն է կարեւոր։ Աստված տեսնելու համար, հոգուն տեսնելու համար մաքուր հոգի է պետք, եւ մանուկների հոգին մաքուր է, ոչ թե գիտելիքն է պետք։ Ես մարդիկ գիտեմ, որոնք որ պրոֆեսոր են, եւ երբ որ գալիս են օրինակ առաջնորդան խոսակցություն եմ անում հետո Աստծո մասին, անաստվածն եւ այնպիսի բաներ կարան ասեմ, որ ես ուղղակի իբրև երիտասարդ զարմանում եմ, որ այս մարդը ասեն ասել է գրեթե 80 տարիների կյանք է ապրել եւ ամեն գիտական կոչումներ եւ բարձր գիտական կոչումներ ունի եւ բազմաթիվ գրքերի հեղինակություն է վայելում կամ հեղինակ է, եւ միևնույն ժամանակ այսքան հոգեպես չի տեսնում կյանքը, այսինքն այսքան տկար է, բայց դրան հակ ուրեմն գիտելիքը չի այստեղ, այլ սիրտն է, եւ դրա համար մանուկներով պիտի մենք փառավորենք Աստուն, ու դրա համար է նաեւ այստեղ խոսքս ասեցի, ուրիշտեղ եմ տանելու, որ քրիստոնեական եկեղեցին առանց բացառության 16 եւ միջև 16 տար եւ միջև որս մեր եկեղեցին կամ մյուս հին եկեղեցները մանուկների մկրտություն է կատոն, որովհետեւ մանուկի ուղեղը չէ, որ Քրիստոսին իբրև Տեր ու Թագավոր է ճանաչում, այլ մանուկի սիրտը ու հոգին, որը որ տեսանք օրինակը հենց ծաղկազարդին։ Ուրեմն լավ հասկացեք այս գաղափարը եւ ճիշտ ընդունեք, եւ մի թողեք, որ ձեր երեխաները դառնան գիտակից հասակում, որ նոր հասկանան։ Եվ ես ասեմ ուրիշ բան, ժողովներին, երբ որ մասնակցում եմ այսպես միջ եկեղեցական ժողովների, եւ հասկանում եմ, որ իրենց թվում է, թե իրենք Քրիստոսին գիտեն կամ մեզ, բայց մենք այդ հարցը, թե ով է ես, երբ որ Քրիստոս այս հարցը տվեց, մենք չգիտենք ով է Քրիստոս, որովհետև ուղղափառ դավանանքն էլ չգիտենք։ Եվ յուրաքանչյուրի համար այդ հարցի ժամանակ, երբ որ տալիս ենք, ամեն մեկը տարբեր է պատասխանում, թե ով է Քրիստոս։ Իսլամն է տարբեր ձև պատասխանում, եւ շատ հաճախ իսլամի պատասխանը եւ որոշ քրիստոնեական հարավանությունների պատասխանը գրեթե նույնական է։ Ուրեմն մի կարծեք, որ դուք հասակ մեծ հասակում պիտի հասկանաք ով է Քրիստոս։ Դուք պիտի ձեր սիրտը բացեք, որ հասկանաք Քրիստոսն ով է։ Դուք պիտի նկատենաք, որ վերջի երբ որ մանուկներին մենք պատկանում ենք, կարևոր մի բան ենք տալիս։ Նրանք այնտեղ ասում են, չէ՞, որ մի օրը կսում ենք մեջքին, ասում ենք Թոսալինի վահան ամրության բոլոր տեսակի ասենք դժվարությունների, նեղությունների, նույնիսկ մահվան, չէ՞, որ մերոնը դառնում է իրեն համար վահան ամրության, մաքուր հոգով ինքը այդ ամրությունն ասում։ Այո։ Հոգևոր ամրությունը, որ ինքը տարիքը ինչքան մնում է, տարիքով չի ստանալու։ Անշուշտ։ Գիտակից դառնալով կամ չդառնալով։ Եվ դրա համար Քրիստոսին հասկանալու համար նախ յուրաքանչյուր մարդ ծնողը ինքը պետք է հասկանա Քրիստոսին, որ կարողանա ներարկի այդ երեխաները, որ զիլ ձայնով երգում էին Քրիստոսին, փառաբանում էին իբրև Թագավոր։ Ինչու՞ չէ, նրանք կարող եւ այդ տաճարի երեխաներն էին, որոնք գիրակները դպրոց էին գնում կամ չգիտեմ, այդտեղ հոգևոր երգում էին այնտեղ երեխաները եւ ընդունեցին Տիրոջը։ Այս հոգևոր նախապատրաստություն ունեին, միքի հետ։ Հոգևոր նախապատրաստություն էին եւ մաքուր էին ավելիով, որ կարողացան այդ երկրով փարաբանել, գովաբանել Տիրոջը, որ մուտք էր գործում իրենց հոգիներից ներս, մաքուր հոգիներից ներս։ Ուրեմն շատ կարեւոր է այդ մանուկների պարագան, որ փոքր տարիքից պետք է երեխաների մեջ այդ հոգևոր կարևոր կետն էլ դասերակել։ Աշխարհի կյանքը պետք է, բայց նաև հոգևորն է պիտի դասերակես։ Պիտաս հոգևոր մի բան, որ երեխան երկու հարստություն ունի՝ աշխարհիկ եւ հոգևոր։ Եթե այս երկու հարստությամբ ինքը զինվեց, ուզում ես գիտնական դարձի, ինչ ուզում ես հավեսագետ, լավագույն գիտնականը նա է, որ ես երկու հարստություն ունի։ Եվ ունի կրթություն, խելք ունի եւ հոգեպես հարուստ է։ Եթե հոգեպես բոբիկ ես եւ խելքը կրթությամբ բարձր ես, չես կարող ունենալ, ինչ որ պետք է լինես։ Աստծո շնորհքը այդքան չես կարող օգտագործել։ Հայ, մենք մի քիչ ծավալվեցինք, այսպես այսօր մենք ուրիշ, բայց շատ կարևոր է ծաղկազարդը։ Ծաղկազարդին հաշիշտ հիմնականում ավելի նաև ժողովրդական սովորություններ կային։
ծար զարդարին ասում ժողովուրդը, որ կրոնական հետ կապ չունի, ամեն մարդ ծարը զարդարում է իր տունը, հետո եկեղեցու ճյուղերը օրտում տանում էին, գարնա զարդունքի հետ ավելի կապ ունի, չէ՞ որ հիմնականում այն երկրներում, որտեղ 4 եղանակ կա, հիմնականում այդ թիթենին եւ այն, կամ թիթենի չներ աճում, ուրենին եւ այն կարունն էին, ծմերը ուրենի չկար, չէր ծաղկում, մենք արդեն ծաղկազարդը գարնան էր համընկնում, եւ Քրիստոսի այս մուտքը Երուսաղեմ, գարնա զարդունքի հետ է կապված, ինչպես Քրիստոսը իբրև թարմ գարուն մուտ գործած մեր հոգիներից ներս, նույնը գարնան զարդունքն էլ այդ ժողովրդի հետ կապած, ծար զարդարի հետ է կապած, գարունն էին տոնակատարություններում, ինչպես ասում, ծարը եկեղեցում, ծարը ընտեղադրում, մոմերով զարդարում էին, մրգերով զարդարում էին, այսը ժողովրդական բաներ են, արմավունից իթերում, ամենտեղ տարբեր ժողովրդական սովորություններ կան, նույնիսկ հարսերին էին պրծնում, ես չեմ ուզում ծավալվեմ ես ժողովրդական սովորությունների մեջ, որ մեր նպատակ այսօր գլխավորը հոգևոր բացատրությունն է, որ մենք ուզում ենք, ուրեմն ճյուղերը օրտնվելուց հետո տուն տանել օրտության նշան է, թող երբեք որևէ մեկը չմտածի, որ առարկայական է այդ ճյուղը կախեց տունը հեթանոսական իմաստուն։ Եվ կամ հակառակը, մարդիկ ուղղակի գալիս էին Հայաստան ճյուղը վերցնելու տանելու, սա էլ սխալ է, ներկա եղեք պատարակին, այդ օրնությանը ստացեք եւ հետո նոր բան արեք, ուրեմն երկուսն էլ ծաղկազարդի սուր պատարակի ավարտին նաեւ կատարում է դրան բացեք նորոգությունը, այսինքն վերջին Դատաստանի պահն էր, ավետարանական որևէ պատում չկա սրա մեջ, հարց ու պատասխանը դժոխքի դրախտի հասկացողությունն է այդտեղ, որը վարակույրը բացվում է, այսինքն պետք է Քրիստոսի հաղթական մուտքն է, բացում է վարակույրը եւ Քրիստոս հաղթա, ինչպես ասացինք, իր հաղթության մտնում է յուրաքանչյուր մարդու աղոթողի հոգուց ներս, քիչ առաջ բառը օգտագործեցի, ծաղկազարդվի յուրաքանչյուրի հոգին, Քրիստոսի մուտքով Երուսաղեմ կամ մուտքով դեպի մեր հոգիներս ներս, ծաղկազարդի վերաբերել հայ կուրիշ ինչ երևի այսքանը կարելի է շատ խոսել, շատ կարող ենք, բայց մենք քանի որ պարագան կա եւ այլն, բայց կարծում եմ որ հիմա ծաղկի մասին մի քանի խոսք պետք է ասենք, դես ավակ շաբաթը բավական Քրիստոսի չարչարակների չաչելության շրջանն է, որ բավական արարողություններ կան, որ դրանց մասին ամենաշատը 10 քույրերի այդ տոնը կա առակը եւս 3 շաբթի 5 շաբթի ոդնլվա խավարում, որ փա թաղման կարգն է, գերեզմանի կարգը, շաբաթ ճրակալույսն է եւ վերջապես ճրակալույսի երեկոյան բոլորը մեկը մյուսին բարելույր են տալիս, աբեդիս են տալիս Քրիստոս հարություն առավելներից, դողորդուվի նրա հարությունը, ուրեմն շաբաթ գիշերվանից գիրակամուտից է, որ մենք նախատոնակ ենք անում եւ ողջունում ենք մեկը մյուսին հաղթական Քրիստոսի հարցը։ Կարծում եմ, քանի որ մենք այս օրերի մասին ամեն մեկը արդեն հսկանյութի ուղակի, երևի խրախուսենք, որ մարդիկ ներկա գտնվեն։ Այո, ավակ շաբաթվա այդ բոլոր արարողությունային եկեղեցիները, որոնք ունեն այդ արարողությունը, 3 շաբթի օրվանից սկսած, ներկա եղեք, հետաքրիր բաներ կան, որոնք ուսանելի են, վստահ եմ, որ տեղի հովիվները կամ ասենք քարոզողները իրենք կբացատրեն, թե օրվա խորհուրդը ինչ է, որտեղ եթե մենք ամեն մեկի մասին առանձին խոսենք, տարբեր հաղորդումներ են պետք։ Փորձենք ավակ շաբաթվա ամեն մի օրվա մասին կամ երկու օրը միացած փորձենք ժողովրդին բացատրել, թե ինչ իմաստունի 10 քույրերի առակը կամ ասենք ոդնլվայի այդ գլխավոր իմաստը ինչ էր, իրիկուն ասենք վարակույրը լույսերը մարելու իմաստը ինչ է, երբեմն թել են կապում, ինչ են անում մարդիկ իրար այդ բաները ինչ են, ասենք ահագին կամ Քրիստոսի գերեզմանի այդ արարողություն թաղման կարգի ինչ է, կամ ճրակալույսի երեկոյան ինչ իմաստ ունի, ես կարծում եմ հայտ մի հաղորդում պետք է կազմակերպենք, որպեսզի այս բոլոր օրերի մասին ժողովրդին բացատրենք, բայց հիմա խոսենք մի քանի խոսք ավելի Սուրբ Զադիկի Քրիստոսի հարության կարևորության մասին, ինչու Քրիստոս հարություն առավ, եթե Քրիստոս ասում է Պողոս Արաքյալ հարություն չաներ, իզուր է մեր հարությունը, իզուր է մեր բոլորի հավատքը, իզուր է մեր հավատքը, ինչու, որտեղ Քրիստոսի խաչելությամբ միայն եւ թաղումով, եթե Քրիստոս չպատրեր մահվան վարակույրը, այդ գերեզմանից դուրս չգար, սովորական մարգարեի տպավորություն պետք է թողներ, պետք է ասեին սուտ էր իր ամբողջ խոսքերը, իր քարոզությունները աստծոորդին են, միացին որդին են, աստվածի հայրն է, եւ այլն եւ այլն, ամբողջ սուտ պետք է դուրս գար, ճիշտ է Պողոս Արաքյալի խոսքը, եւ մեկ այսքան դարեր իզուր տեղը պետք է այդ նեղություններ քաշեին Քրիստոսի անունը գրելով։ Գիտեք, իմ կարծիքով հարությունը մարդկության պատմության մեջ անգերազանցելի մի իրականություն է, որ նախ Քրիստոս ասեմ, որ ինքը 3 հոգու հարություն տվեց, եւ գիտենք այդ պատմությունները, բայց Քրիստոսի հարությունը տարբերվեց բոլորից, որովհետեւ այս հարությունը արդեն անվախճան հարություն էր, եթե նրանց հարություն տվեց տվյալ դեպքում, ասենք Ղազարոսին, Ղազարոսը նորից մահացավ,
եւ մյուսներն ասենք այդ այրի կնոջը, որ ես զավակը տանն էր։ Սրանք բոլորի փրեմ մարտի, քանի որ մահկանացու էին, իրենք բնականը ժամանակը եկավ եւ մահացան։ Եվ այս հարությունը, փաստորեն Քրիստոսի հարությունը